Սահմանադրական դատարանը ավարտեց ընտրությունների արդյունքների վիճարկման գործի քննությունն ու որոշում կայացնելու համար հեռացավ խորհրդակցական սենյակ։ Այսօր դատաքննության 6-րդ օրը կողմերը հանդես եկան եզրափակիչ ելույթներով։ Խորհրդարան անցած պատիվ ունեմ դաշինքի ներկայացուցիչ Դավիթ Հարությունյանը իր կես ժամանոց ելույթում դարձյալ ներկայացրեց և պնդեց իր 9 թեզերն այն մասին, թե ինչու պետք է ընտրությունների արդյունքներն անվավեր ճանաչվեն։ Դրանցից մեկն այն մասին էր, որ Նիկոլ Փաշինյանը ապօրինի է զբաղեցրել վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարի տեղը։ 30 րոպեանոց ելույթի փոխարեն Հարությունյանը կնախընտրեր հենց սահմանադրական դատարանում ցուցադրել, ինչպես դառնալ բռնապետ սերիալը։ Իդեպ 5 օր առաջ Netflix-ը սկսեց հեռարձակել How to Become a Tyrant կամ ինչպես դառնալ բռնապետ սերիալը։ 5 օր առաջ։ Եվ եթե սահմանադրական դատարանի մասին օրենքը այդպիսի հնարավորություն ինձ ընձեռեր, ապա ես ուղղակի կազմակերպեի դիտում այս դահլիճում և կարծում եմ բոլորը դրանից հետո կունենային մի անշանակ եզրակացություն, թե ինչի մասին էր խոսքը մեր դիմումում։ Բայց քանի որ օրենքը նման հնարավորություն ինձ չի ընձեռում, ուստի ես ընդամենը խորհուրդ կտամ հարգարժան դատավորներին և բոլորին, ովքեր մեզ լսում են կամ տեսնում են, դիտեք այդ սերիալը, ցավոք դուք կտեսնեք այսօրվա Հայաստանը։ Արդարադատության նախարար քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչ Ռուստամ Բադասյանն էլ իր նախընտրելի ֆիլմն ուներ։ 2 տասնամյակից ավելի պետական ապարատում բարձր պաշտոններ զբաղեցրած Հարությունյանին խորհուրդ տվեց օգտվել Էմիր Կուստուրիցայի ընդհատակը ֆիլմից։ Ինչ վերաբերվում է Netflix-ի նոր սերիալին, ես ավելի դասական ֆիլմից կուզեի օգտվենք Կուստուրիցայի Underground ֆիլմը, որտեղ բավական տևական ժամանակ ժողովրդին իջացրել էին բունկեր, խափում էին իրենց կարգավիճակի մասին, ենթարկում էին տարբեր տառապանքների, թալանում էին, ամենակարևորը բարոյալքում, իսկ բունկերի վերևում դրված բեմահարթակի վրա խոսում վեհ արժեքներից, հայրենիքից։ Բարձր դատարանում բացի ֆիլմերի ցողումներ արեցին նաև օրենքներին ու սահմանադրության։ Ազատ ընտրության սահմանադրական նորն է Հարությունյանի խախտել Փաշինյանը ֆիզիկական ուժի կամ վարչական ներգործության կիրառման սպառնալիքով, որը դիմող կողմը նկատել է վարչապետի պաշտոնակատարի նախընտրական ելույթներում։ Եվ ինչքան էլ քաղաքացիական պայմանագիրը ընդդի, որ Փաշինյանի խոսքը իբրև թե ես կոնտեքստից կտրված եմ ներկայացրել, որևէ մեկը հանրությանը չի կարող համոզել, որ այնպիսի արտահայտություններ, ինչպիսի կապույտ չագուճը առաջինը ձեր գլխին աջարդվելու, կտեսնեք կադրային ջարդուփշուր, պողպատե մանդատով ընտրությունից հետո գալու ենք ձեր հետևից, հիմա չագուճի հետ կծանոթանաք եւ այլն, կարող են տեղ ունենալ ժողովրդավարական արժեքներ ապավինող երկրում, եւ ինչն առավել սարսափելի է, կարող են հնչեցվել փաստացի երկրի առաջին դեմքը հանդիսացող անձի կողմից։ Բադասյանի հակադարձումը կարճ էր, դա խոսքի ազատություն էր։ Զուգահեռ իրականություն փորձեցին ներկայացնել, որտեղ զուգահեռ իրականության մեջ պարզվում է, որ ընտրությունների արդյունքների վրա ազդեցություն է թողել խոսքի ազատության շրջանակներում կատարված արտահայտությունները։ Դավիթ Հարությունյանը իր խոսքում օգտագործում էր ենթադրական ապառնի եղանակը, դիմելով բարձր դատարանին բացատրեց. Ձեր կողմնորոշումը այս հարցի քննության մասով ցավոք ակնելև է։ Հիմնավորումներից մեկն էլ այն էր, որ սահմանադրական դատարանը նախորդ օրը մերժել էր ոստիկանությունից ապացույցներ պահանջելու իր միջնորդությունը։ Եվ եթե ես համադրեմ այդ մերժումը այն փաստի հետ, թե ինչպիսի միտումնավորություն հիշեցնող չափի ամփոփությամբ էր նախապատրաստված այս դատաքննությունը, թե ինչպես էր դատարանի կողմից հետաձգվում ապացույցների վերաբերյալ միջնորդությունները ձեր վերելու քննարկումը, ապա պետք է արձանագրեմ, որ ձեր կողմնորոշումը այս գործով ցավոք ակներև է։ Առաջին անգամ է, որ ես կանխատեսելով ձեր որոշումը ունեմ անհատապես ներքին անարդարության և համընդհանուր պարտության զգացում։ Հարությունյանի ելույթի այս հատվածին արձագանքեց սահմանադրական դատարանի նախագահ Արման Դիլանյանը։ Մարդկայնորեն հասկանում եմ սահմանադրական դատարանին թույլ տվեք իսկվել իմ տպավորությունը վարկաբեկելու և այդպիսով սահմանադրական դատարանի ապագա որոշումը վարկաբեկելու ձեր փորձերը։ Մարդկայնորեն այդ մարտավարությունը հասկանում եմ։
Բայց չեմ ընդունում եւ ինձ համար կոնկրետ դա դատապարտելի է բանարացինյան։ Դիմողները եզրափակիչ ելույթում դարձյալ շեշտեցին այն հանգամանքը, որ հրաժարականից հետո պաշտոնավարող Փաշինյանը արհեստականորեն մրցակցային առավելություն է ստացել։ Խորհրդարան անցած մյուս Հայաստան Դաշինքի ներկայացուցիչ Արամ Վարդևանյանը զուգահեռներ անցկացրեց Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականի հետ։ Նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարեց հրաժարական տալու մասին եւ դա նշանակում էր հրաժարական, ինչպես եւ ցանկացած այլ ողջամիտ երկրում։ Ռուստամ Բադասյանը ներկայացրեց ամենաթարմ դեպքը։ Շվեդիայի վարչապետին անվստահություն են հայտնել, բայց նա շարունակում է պարտականությունների կատարումը։ Դրա համար չէի ուզի վկայակոչել այդ դեպքը, այլ այն տերմինը, որը հանդիպեցի Նյութում համացանցում որոնելիս, օգտագործվում էր անգլերեն care taker bar-ը, այսինքն հոգ տանել, այսինքն կուզեի շեշտել, որ շատ կարևոր է, որ հանրապետությունը առանց ղեկավարման, առանց պաշտաժ ղեկավարման չի կարող մնալ։ Սահմանադրական դատարանում բոլոր կողմերը հավասար 30 րոպե տևողությամբ ելույթներ ունեցան։ Դիմող կողմերը պնդեցին ընտրությունները անվավեր ճանաչելու իրենց հայցը։ Պատասխանող կողմը ի դեմս կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի պնդեց արդյունքների մասին կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը անվավեր ճանաչելու հիմքեր չկան։ Ասում եմ, որպեսզի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նշյալ որոշումը թողնվի ուժի մեջ։ Արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքներն անվավեր ճանաչելու հարցով բողոքները ներկայացրել են խորհրդարան անցած Հայաստան ու պատիվ ունեմ Դաշինքները եւ անցողիկ Շեմը չհաղթահարած հայոց հայրենիք եւ Զարթոնք կուսակցությունները։ Սահմանադրական դատարանը որոշում պետք է ընդունի դիմումի մուտքագրման օրվանից ոչ ուշ քան 15 օր հետո։ Դիմումները ընդունվել են հունիսի 2-ին։